Ձեզ Իրավունք TV-ի տաղավարում այսօրվա մեր հյուրն է գրող հրապարակախոս թարգմանիչ Լիա Ավետիսյանը։ Շնորհակալություն մեր հրավերիչը մերժելու համար։ Սիրով եկել եմ, բարև ձեզ։ Գարուն է, բայց այս տարի գարունը մի քիչ տխուր է, ոչ թե մի քիչ, այլ շատ տխուր է, քանի որ ունեցանք շատ զոհեր։ Երկիրը դեռ սկի մեջ է, կարելի ասել գերիներ։ Այնուամենայնիվ կյանքը շարունակվում է։ Դուք ձեր գործերում շատ եք անդրադառնում հայ տեսակին։ Կմանրամասնեք։ Նույնը ջան, ես կարծում եմ, որ մեր զոհերը, իրական զոհերը, ողջ ազգն է, որովհետև ազգը չի կարելի պարակտել։ Մենք մի մարմին ենք եւ մի հոգի։ Եթե որ ասում են Էգրեգոր, հա, ամեն ազգ կամ ամեն ընտանիք, ամեն համայնք ունի իր, նո, պահապան հրեշտակի պես բան։ Հիմա ազգը ունի եւ կարեւոր չի, որ մի մասը այստեղ է, մի մասը Ֆրանսիայում, մի մասը Կանադայում, մի մասը Միացյալ Նահանգներում, մենք մի մարմին ենք, մենք մի հոգու տեր ենք։ Եվ երբ սկսում են այդ ազգը պարակտել, ազգը սպանում են։ Կարծեմ Իսրայելի գիտնականները վերջերս ուսումնասիրություն են արել, ուրեմն վերցրել են մարդու մատից արյուն և այդ կաթացրել են ապակու վրա։ Ապակին խոշորացրած ցույց են տվել էկրանի վրա։ Այդ մարդը ուրիշ տեղ։ Արյան մեջ կան մակրոֆագներ, այսինքն բջիջներ, որոնք պետք է բակտերիաները ոչնչացնեն, ուտեն, որպեսզի մարդը առողջ մնա։ Մակրոֆագները ոչ մի բանով չեն զբաղվում, բակտերիաները թող բազմանան։ Այդ մարդուն ցույց տվեցին մի հատ ուրախ ֆիլմ, տրամադրությունը բարձրացավ, մեկ էլ մակրոֆագները արթնացան ու սկսեցին պայքարել։ Հիմա, նո, Իսրայելը, իրանք ծաղրացումների երկիր են, վարպետ են եւ այլն, հարցը Երբանը դիցաղելը չի։ Ծա հարցը զվարթ լինելն է։ Մարդ զվարթը, երբ որ իր հոգին մաքուր է եւ ինքը սեր է տարածում, սեր է պարունակում։ Երբ մենք սկսում ենք մեր ազգը պարակտել սևերի սպիտակների, հների նորերի, բանը ժողերի, ժեղերի եւ այլն եւ այլն, մենք սպանում ենք ազգը։ Եվ ամենավատն այստեղ այն է, որ նախաձեռնողը իշխանական լծակներ ունեցող մարդիկ են։ Դա վատ է, շատ դա վտանգավոր է ազգի համար։ Ես քանի տարի է ես ձայն եմ բարձրացնում, որ չի կարելի քարոզել ատելություն։ Իրար հանդեպ ո՞նց կարելի է ատելություն քարոզել։ Եթե տանը, ընտանիքում կա ինչ-որ խժդժություն, հա, մայր և հայր կրվել են։ Մայրը ապուշ է, եթե երեխաներին սկսում է հոր հանդեպ տրամադրել վատ։ Եվ ինքը արդեն այդ երեխաներին մարդ չի դաստիարակի։ Նույնը ազգն է, որը աշխարհով մեկ սփռված է, հին հնագույն ազգը, մշակույթի տեր ազգը, մշակույթ ստեղծող ազգը։ Բա դուք ո՞նց եք, հիմա այլ սկսել են, թե մենք գնացինք, ստեղ բաներ, մտավորականներ չմնացին։ Դա լավ է, ուրեմն դուք որ թրակ, ստեղ մնացին ապուշները, որտեղ չթրա։ Միգուցե այդպես չի, կամ ստեղացիները ասում են, դուք ինչ եք հասկանում, որ մեր կյանքից որ խառնվում եք, չի կարելի։ Մենք բոլորս մի ընտանիք ենք, մի մարմին ենք, եւ այդ մարմնի տարբեր մասերը, եթե հեռացնեն, հիվանդացնեն, ամբողջ մարմինը կկործանվի։ Էլ չեմ ասում, որ խոսքը ոչ միայն մարմնի մասին է, ոգու մասին է, ոգին պետք է լինի պարս, շիտակ և սիրով լցված։ Եվ չպետք է մենք տարբերենք, քյավառեցինք, Ղարաբաղցին շատ ենք տարբերում այսօր եւ որովհետեւ դա տարածվում է, որտեւ դա քարոզվում է եւ դե նկատեք հետո Ղարաբաղցի ավելի լավ չի ասենք Արցախցի, Ղարաբաղցի։ Չէ, դու ես լեզվաբանական տեսակետից հազար օգուրմի իհարկե Արտակին Մովսեսյան այդ բան Արցախ եզրույթի հետ համաձայն չէ։ Ղարաբաղը բուն հայերեն է, Ղարաբաղնա։ Եվ բահը ոչ միայն գյուղատնտեսական գործիք է, այլ
թվանքի վրա հակցվող ձողը մետաղ է, հարցը դա չի, ինձ համար Ղարաբաղցի են, իմ եղբայրներն ու իմ քույրերն են, ինձ համար տարբերություն չկա, իրանք Գորիսից են, իրանք Գյումրից են, Քյավառից են, մենք ենք, այսօր Կանադայում են ապրում, Ֆրանսիայում են ապրում, մենք ենք, Նշդեն ասում էր, չէ, ամեն հայ դու ես, գրագետ թե անգրագետ։ Բայց հիշենք մեր փոխնախարարին, Նժդեհի մասին ինչ է ասում։ Դե մա չէ, ես իրանի չի պետք հիշեմ, ես կարգին մարդկանց եմ հիշում։ Ամեն հայ դու ես, աղքատ թե հարուստ, այստեղ ապրող թե դուրսը, կրթված թե անուս, ամեն հայ դու ես, և քո սառնությունը իր հանդեպ նման է քահենի մեղքին։ Ինձ համար Նժդեհի այս խոսքերը նշանաբան են, ես կարծում եմ, որ երեխաներին երկրորդ դասարանից պետք է դա դասավանդել, որ երեխաները իմանան, որ մեր ազգի մեջ օտարը չկա, մենք ենք, տես ինչ են անում ԶԼՄ-ների տերերը դուրսը, անպայման մի հատ թշնամի պետք է լինի, Միացյալ Նահանգների, Մեծ Բրիտանիայի համար Ռուսաստանն է, հա, բանը թույնում է իրաց քաղաքացիների, ինչ գիտեմ ինչ էր անում, բան Ռուսաստանը քխա, Ռուսաստանը ընտրել է Ուկրաինան, Ուկրաինան քխա, և Ուկրաինան էլ Ռուսաստան, Վրաստանը Օսերին և Աբխազներին է ընտրել, քխեն, այստեղ վերցրել են հայերին են քխանում, այսինքն արդեն թուրքն էլ մեզ թշնամի չի, արդեն սկսել են խոսել ներսի թուրքի մասին, բայց գետինը չեք մտնում, հայ ես, ուրեմն ինձ համար ամենամեծ արժեքն ես ներկայացնում, ամենակարևոր մարդն ես, որ քո նեղության ժամանակ կամ իմ նեղության ժամանակ գիտեմ իրար հասնելու ենք, նույն արյունն է, նույն մշակույթն է, նույն լեզուն է, նույն հավատքն է, նույն գիրն է, նույն ադատն է, որ մեկը ասես, որ մեկը ասես, մենք արժեհամակարգ ունենք, որը պետք է կուրպահեր ես ազգը, վերցրել են հային բաժանում են սևի սպիտակի ժողի ժեղի, չեն համաչում, դա գիտեք ցույց է տալիս ոչ միայն իրենց թուրքին հպատակ լինելը, իրանց տգիտությունն է ցույց տալի, որտև գրագետ մարդը երբեք այդպիսի բան թույլ չի տա, երբեք։ Միասնություն չկա այսօր, նախանձը շատ է, դե բուծում են, բուծում են, ցավը տանեմ, բուծում են, և դա նաև անդրադառնում է մշակույթի մեջ, գրականության մեջ, եթե իհարկե կա, իհարկե, ամեն երկրորդ անձ կարող է գիրք գրել, հրատարակել, շատ հանգիստ, ինչ եք ձեզ համեմատում, և գիտեք ինչն է ցավալի, որ դուք եք ասել, ես ձեր հարցազրույցն եմ կարդացել, որ ասում եք յուրաքանչյուր երկիր ճանաչում են իր գրողով, օրինակ Դյումայով ճանաչում են Ֆրանսիային, ինչով են ճանաչելու մեզ այս մի քանի տարվա գրականությամբ։ Հազար ներողություն, հազար ներողություն, հա, Վիոլետ Գրիգորյանի Հեշտոցի ներբողով, կասեն ես հայ եմ, այստեք գրական մրցանակ եք տվել, ես եք ուրևը, ախր գրական մրցանակը միջ չափանիշը, չէ, օրինակ Ֆրանսուաս Սագանը, երբ որ գրում էր Ֆրանսիայի մասին, կամ իր այս 21-րդ դարի շատ լավ ժառանգորդը Աննա Գավալդան, ինչի մասին գրում են, սիրո մասին են գրում, իրենց անձնական ողբերգության կամ երջանկության, ինչի մասին էլ գրում են, մի ներբող ադա Ֆրանսիայի և Փարիզի, իմիջալուս ֆրանսիական կինոն էլ այդպիսին է, ինչ էլ իրանք, ինչի մասին էլ գրեն, իրենք կովերկում են իրենց բնաշխարը, իրենց Փարիզը, իրենց Մարսելը, դա հատուկ մշակույթը, մեզ մոտ արվում էր շատ վաղուց հակառակը, երեխաները դպրոցից անցնում են Ռաֆին, որը հրաշալի արձակագիր էր, այո, բայց ինքը մի երկ չունի, որտեղ երկու-երեք էջում, ինքը անընդհատ հայերին չփնովի, այդպիսի գործ չունի Ռաֆին, և դա են դպրոցում անցնում, Կոստանզարյան չեն անցնում,
Այսինքն ես ուզում եմ ասել, որ անունը դնում ենք, որ չունենք մենք գրաքննություն, բայց գրաքննությունը կա, չի կարելի լինել հայրենասեր, պետք է լինել անպայման օտարին ստրկանալու բանով, երազանքով ողողված կամ այլասերված տեքստերի հեղինակ։ Դա նշանակում է, որ կա։ Ես առաջի անգամ, երբ որ այստեղ հրատարակեցի ինքս իմ գիրքը, որտեղ չնայած Ռուսաստանում բեսելերներ կային, բայց այդ վեբ էի գրել ու իրանք ասացին, գիտեք, դուք գրում եք, շատ լավ եք գրում, բայց գրում եք միայն հայերի մասին, ուզում եք մենք դուք ձեր ազգանունը փոխեք, ծածկանուն վերցրեք, գրական պատրաստ ենք տարին 4-5 գիրք տպել, բայց հայերի մասին մի գրեք, գրեք ինչ որ մի միջին թվաբանական, միջերկրական երկրի մեջ թող գործողությունը ընթանա, և մի թող ուրիշ ազգեր լինեն, հա թող մի երկու հատ էլ հայ լինի։ Ես պարապությունից չեմ գրում, ես գրում եմ, որտև ծառայում եմ իմ ազգին։ Ես հրաժարվեցի, իհարկե շատ սիրուն գումարներ էին ինձ խոստանում, բայց ինձ դա պետք չէր, ստեղ գնացի ես, ուրեմն որ ձևակերպեմ, ես առաջի էջը պետք է ներկայացնես, այս աղջիկները վերցրեցին, պեչատը դրեցին, մի քանի ռուբլի տվեցին ու վերջ։ Ասում երեխեք, բայց կարող ես գրքի մեջ կոչ եմ անում մարդ ուտել, չգիտե ինչ այլանդակություն անել, ասեց մենք այդ իրավունքը չունենք հսկելու, ազատ երկիրը, ինչ ուզում եք գրեք։ Կարող է թուրքի քարոզ լինել, դա էլ չեն նայում, ադրբեջանցու քարոզ լինել, դա էլ չեն նայում։ Իհարկե, դրա համար էլ հանված է, դրա համար է հանված, որ ամեն իդիոտը վերցնի նամակ գրի թուրքի նախագահին իր հպատակվելու ցանկությամբ լի, դրա համար է։ Այսինքն մենք երբ որ ասում ենք ազատ անկախ Հայաստան, սուտ ենք ասում, ազգովի սուտ ենք ասում, մեզ վաճառել են որպես գաղութի ամենացածր կլասի բջիջ, և գաղութարարներ ինչ ուզում են անում, իրանք են հսկում մեր ԶԼՄ-ները, դա է։ Սորոսականների մուտքը Հայաստան։ Սորոսը ինքնուրույն չի, Սորոսը ինքնուրույն չի, և սորոսականները… Գրականության ասպարեզում կա իր դերը։ Էլ ինչ սկզբունքով են իրանք գրական մրցանակներ տալիս, ինչ սկզբունքով են հրատարակում, Անտարիսը ոնց ոտի կանգնեց, աշխարհի այլասերվածներին թարգմանեց, ծախեց, բայց հետևանքը մեր սերունդը ինչպես է պատահում։ Դե գիտես ինչ, ես իհարկե չեմ ուզում միայն իշխանության վրա գցել այս պատասխանատվությունը, յուրաքանչյուրից շատ բան է կախված, բայց եթե ջահելությունը չի ուզում գիրք կարդալ, ասա աղորը քորում է այդ իր iPhone-ը, բա իրան ով մարդ դարձնի, ինքը չէ պետք հասկանա։ Ես հաճախ տեսնում եմ, որ լավ աղջիկներ, լավ տղաներ մեկ էլ Facebook-ում գրում են, ինչ գիրք կարդամ, այ հոգուդ մատաղ, ես ինչ գիտեմ, դու մինչև այդ ինչ ես կարդացել, վերջի գիրքը ինչ ա եղել, պույ-պույ մոգիկը, ես չգիտեմ, այսինքն պետք է իմանաս ինչ բազիսի վրա է ինքը դնելու այս հաջորդ քարը, մի գուցե այդեղ բազիս չկա, փոս ա։ Բայց այդ գրքի սերը դպրոցից պետք է արդեն, չէ՞, որ երեխային արդեն ներա… Ոչ, դպրոցից չէ, տնից, պապայից, մամայից և առավելապես մամայից։ Լինում են գիտնականներ, լավ կարդացած մարդիկ, որոնք ընտանիքում ունենում են հարբեցող հայր կամ կասկածելի բարոյականություն ունեցող մայր։ Եթե մայրը, հայ մայրը, իրավունք չունի աչքերը փակի երեխաների դաստիարակության վրա կամ վստահի այդ գործը ուրիշի, ինքը պետք է անմիջապես երեխաներով զբաղվի, ոչ թե թողնի, որ մուլտիկն այն, հետո շաշանան կամ էլ խաղեր խաղան, ու հիանա, որ տեսեք ինտերնետ ա մտնում, ես իմ շանը, որ սովորացնեմ, կմտնի ինտերնետ,
Չկա այդպես ափսոս։ Արվեստի մշակույթը սահմաններ չի ճանաչում, բայց կան գրողներ, որոնք իրենց համարում են լավ գրող, մշակույթի ներկայացուցիչ, եւ իրենց գործերում շատ անգամ կարող են ներկայացնել ինչպես են հարաբերություն ունենում սեփական հոր հետ, ԼԳՄ-ների մասին է խոսքը։ Դե դժը ոչ օտանեմ։ Մարդ պետք է դա բանը հոգեբանական խախտում է, որովհետեւ ամեն մարդու մեջ այդ բարոյական ձողը կա։ Էլ չեմ ասում 5-րդ դարում վաճական երանելի թակավորը իր սահմանադրության մեջ է Ղարաբաղի թակավորներ են վաճականի Անահիտի ինքը բանն է նախատիպն է ինքը գրեց որ մինչև 5-րդ ծնկով փորձի ամուսնանալ գլխատել իդիոտ կա դու վերցնում ես հորդ հետ կենացելու մասին դիրքես գրում Այսա հիվանդ է, սրան պետքա տանել հոգեբուժարան, իրան տանում են մրցանակի են արժանացնում, իսկ հոգեբուժարանի շենքը տվել են Վիվարոյին։ Այսինքն իրանք արդեն ամբողջ երկիրն են գժանոց դարձնում, հասկանում ես։ Այդպես բան։ Ինչ են հանդուրժում, մենք էլ ենք մեղավոր, ինչ ենք հանդուրժում այդ դեպքում։ Ինչու են գնում այդ գրքերը, ինչու են կարդում, եթե չգնենք այդ գրքերը, չէ՞ որ եկամուտ չի տա այդ տվյալ հրատարակցին։ Ոչ, մյուս անգամ չի, չեն գնի։ Ոչ, այդ էլ անտարսը։ Եթե այդ էլ անտարսը, ինքը գիրք հրատարակի չհրատարակի, ինքը փողը նախ ստացողը։ Լավ, այսօր Ավլիևի գողը։ Դա իրաց կողմից ներդրում է, հասկանում եք։ Կան պրոյեկտներ, որոնք ֆինանսապես իրենց չեն արդարացնում, բայց այլ կերպ արդարացնում են։ Հիմա իրենց պրոյեկտը այն է, որ Հայաստանը դառնա խառնիճավանջ մարդկանցով լի, տարբեր ազգությունների, տարբեր կրոնների եւ բարոյազուրկ, որպեսզի ցանկացած պահին կարողանան անջատելուց հետո բախումներ առաջացնել։ Այդ նույն սահմաններով բաժանված մարդկանց, հա, ժող, շեղ, գնացած, եկած, մնացած, հազար ու մի բան, ծև սպիտակ։ Իրանց ցանկությունը դա է, այդ ցանկությունը կատարելու համար ոչ մի փող ափսոս չի։ Թող այդ գիրքը ոչ մեկը չառնի, բայց իրանք կհրատարակեն, որտեւ մի 7 հոգի կառնի ու մտկովը կանցնի, վայ։ Արդեն կշարունակվի այդ տենդենցը, չեք մտածում։ Նորմալ մարդու մոտ չի կարող շարունակվել նման բաները, ինցեստը, հա, մինչև 1990 թվականը, այսինքն մինչև Սովետի վաղճանը։ Եղել են համաշխարհային առողջապահական միության ցուցակներում, որպես հոգեկան հիվանդության դերձևորում։ Սովետը քանդեցին այդ ցուցակից այդ բաները հանեցին։ Սերրական այլասերումները եւ ինցեստը հանեցին այդ ցուցակից։ Այսինքն դավայ ամեն ինչ կարելի է արդեն։ Սովետներ, որ դրան դեմ էր, բարոյականություն էր քարոզում։ Ստալինի ժամանակ աբորտներ արգելված։ Աբորտը արգելված էր Հայաստանը 500,000 բնակիչ ուներ, Սովետը քանդեցին 4,200,000 էինք։ Իրանք ինչ արեցին, ստեղ ստեղծեցին բանը, ընտանիքի պլանավորման բան, գրասենյակներ։ Այդ պլանավորումը ինչ էր, հանկարծ չվերնավորվեք։ Այս ձեզ պրեզերվատիվը, այս ձեզ ուրիշ տեսակի պահպանակներ եւ այլն, հայր, ինչ հալած ուզում եք արեք, որ երեխա մի բերեք, շուտ մնացեք փողոցով։ Բայց ուր են 4,200,000։ Ուր։ Նույնը արեցին Լիտվայում, չէ՞, Լիտվան մեզանից փոքր միակ հանրապետություններ, իրանք էլ 3,000,000 էին։ Հիմա 1,400,000 են։ Բա գնացիք ազատ աշխարհ, բա ասում եք, բա Եվրոմիություն, բա ուր եք, այ լիտվացիներ։ Այդ նույն քաղաքականությունը իրանց հանդեպ կատարեցին, որ լիտվացիները լավ ժողովուրդ են, մաքուր են ու իրանց բառապաշարում հայերենը շատ-շատ է, շատ։ Մաքրության դեմ պայքար է գնում աշխարհով մեկ, և ամեն մարդ պետք է լինի մաքրասեր ոչ միայն ֆիզիկապես, այլ իր հոգու մեջ նաև, և եթե հանկարծ այդ զգոնությունը կորցնեն, ծնողները, զավակները, մեծ ծնողները, ամեն ինչ կկործանվի աշխարհում, որտեղ մենք պատասխանատու ենք աշխարհի համար։ Աստված, երբ որ
Արամին, Ադամին ասել է ամեն ինչին անուն դիր, ամեն ինչը հայերեն դրեց, չէ՞։ Հիմա ինքը դրա պատասխանատու է, ուզում է Կարպատը լինի, Կարպատը լինի, ուզում է հրակես, Իրակես ցեղը լինի Ամերիկայում, ամեն ինչի համար պատասխանատուն հայն, առաջի քաղաքները, առաջի բաները, ամրոցները հայնա կառուցել, հացագործությունը ամբողջ աշխարհով նայի լեզվաբանական տեսակետից ամբողջ իրենց բառամթերքը հացագործության հայնա տվել ու մնացել է այդպես բոլոր ազգերի, բոլոր ժողովուրդների մոտ։ Իսկ ինչի՞ է տվել, որ իրար չուտեն, բառացիորեն իրար չուտեն, հաց ուտեն։ Միակ բանը, որ փոխարինում է մսակերությանը, հացն է։ Այսինքն ես ուզում եմ ասեմ, ոչ թե որ բա մենք այդպես տուտուց ֆիքս տուտ ժողովուրդ ենք, ասում ենք, հա մենք ենք, մեզնից սկսվել է, մեզնով կավարտվի։ Իրապես բոլոր քաղաքարտական մասերը վկայում են, որ մերն է։ Ու հիմա մենք թույլ ենք տալիս, որ ստեղ մեզ պառակտեն, ասեն ժողժեղ, այ քեզ բան։ Իմնա, բայ մենք փողոցում իրար ասում ենք բալիկ ջան, քույրիկ ջան, մայրիկ ջան, ախպեր ջան, ինչ ենք ասում։ Մի ընտանիքում էլ են բաժանված, Նիկոլական, ոչ Նիկոլական, ոչ միայն փողոցում։ Շատ խալ են անում, գիտես, երբ որ սկսվեց նորես բանը, հիվանդությունը, իմ հարգված ընկերները, հա, գիտենալով իմ դիրքորոշումը, ինձ մեծ հեռու կանգնեցին, վախենալով, որ ես կսկսեմ դատապարտել։ Ոչ, էլի իմ ընկերներն են, էլի իրանք մշակույթի մեջ մեծ ներդրում ունեն, հիմա խելքերը չի հասնում ոչինչ, իրանք էլ թող կարծեն իմ խելքը չի հասնում, բայց հարցը այն է, որ դա չպետք է մեզ պառակտի, իսկ այս ուժգնությունը, այս պառակտման ցուցադրում է, որ դա է նպատակը, նպատակադրված պառակտում են ազգը, համայնքը, ընտանիքը, չգիտեմ, շենքի մոտ։ Ասացիք, նպատակադրված 3 տարի վարվեց հակառուսական քաղաքականություն, դրա անդրադարձը մենք տեսանք պատերազմի ժամանակ։ Ցավը տանը, մենք պատերազմի ժամանակ ամեն ինչ տեսանք, մենք տեսանք, որ գինը կարող է հարբի ու մտնի շտապ, ինչը երբեք չենք տեսել։ Մենք շատ բադ բաներ տեսանք պատերազմի ժամանակ, ինչքան ուզում են թող քարոզեն ռուսի դեմ, ռուսը մեր սատնիկն է, մեր հայր երկու եղբայրները, Բյուզանդիայի կայսրները, Բարսեղն ու Կոնստանտինը կնքել են Ռուսաստանը, հլա մինչև այդ Կոնստանտինը 30 տարի առաջ իշխանուհի Օլգային է կնքել, իրա կնքահայր։ Բա մենք իրանց կնքահայրն ենք, հա, սանիկները ջահել են, հիմարիկ են, կարող է չհիշեն, որ բանը կնքահոր դերը, հեղինակությունը, բայց կնքահայրը միշտ տաք աչքով է նայում։ Ես հիշում եմ, իմ ընկերները պատմում են, կնքահայրը գալիս էր գողտում, փող էր դնում ջեպը, որտեղ իր սանիկն է, ինքը իր հոգևոր հայրն է։ Հիմա ռուսը ուզեն չուզեն, մեզ համար հարազատ ժողովուրդ է, իրանց բառամթերքը հայերեն է, իրանց կառավարը հայկական է, ամեն ինչը։ Ու երբ որ օրինակ ռուսի մասին կինո ես նայում, տեսնում ես, որ ախպերություն մենակ ռուսը կարող է անել, շատ քիչ ազգեր կան, որ ունակ են անել ախպերություն, որ պատերազմի ժամանակ քո կողքին են, որ հաց ուտելու ժամանակ քո կողքին են, հա, երբ որ հարբում են, իրանք իրանք չեն։ Հիմա ամեն ազգ ունի իր թույլությունները, բայց գալիս է, կանայք էլ մեր կանանց պես չեն, կամ արդեն մեր կանայք դառնում են այդպես, համենայն դեպս երբ որ բերում են մի հատ սրբի մասունք Ռուսաստան, 1.5 կիլոմետր հերթ է կանգնում, ուրեմն այդ մարդկանց մեջ կա այդ սրբությունը, այդ ազնվությունը, պետք է բոլոր կողմերից նայենք, չէ՞։ Ռուսը մեր ախպերն է, ինչքան քարոզ ուզում են անեն, այդպիսի ազգեր կան, օրինակ շատ են քարոզում արաբների դեմ, ես որպես արաբագետ կարող եմ ասել, որ այդքան տաք աչքով ոնց որ արաբն է նայել մեզ,
ոչ մի ազգ չի վերաբերվել։ Մոհամեդի հրովարտակից սկսած, որ ինքը Երուսաղեմում հատիկ-հատիկ բոլոր եկեղեցիները թվարկեց, Գեցիմանի այգին, Գոլգոթայի ճանապարհ, ասեց էս հայրինն է, հայրին լավ նայեք։ Նույնիսկ պատերազմ գնալիս իրենց չստիպեք, որ գան ձեր հետ, իրանցից նվազագույն հարկը վերցրեք, մեր քաղաքացիներից էլ քիչ, իրենց եկեղեցիները եթե վերանորոգման կարիք ունեցան, օգնեք։ Մոհամեդից հետո 3 սրբազան խալիֆները կրկնել են այդ բանը, Երուսաղեմը հայկական էր, Քրիստոսի ջուրը լինել է, շատ ուշ վարկածա, հա, հնարած, խաչակրած արշավանքները դրա համար կազմակերպեցին, որ այդ սաղ շերտը մաքրեն, տանեն, ու հիմա ասում են, ա, մուսուլմանները, արաբները, այ, թուրքին, արաբից զատեք, նախ, այն շիայա, այն մաքուր հավատքա, սասունայա, ոնց որ մենք ու ֆրանկները, էլի քրիստոնյան չէ, բայց իրանց մոտ լեզբի սրբազան կա, երկնագույն գույնի քահանակը։ Միջայլոց երկնագույն հիշեցրեց ինձ, դուք ամեր անձնագրի գույնի մասին եք անդրադարձել կապույտ գույնը, եւ չի նու գիտե որպես օրինակ եմ բերել, ինձ հետո հանեցին բանը այդեղ ծաղրի, չէ, բայց խոսքը գտնում եմ շատ հետաքրքիր հարցազրույց էր, ես դեմ եմ հարցազրույցներ հետաքրքիր է, հարցը այն է, որ պատահական բան չկա աշխարհում, պատահական բան չկա, հիմա մեր խաչը, հա, հայերից խաչը, ծաղկող խաչը, այսինքն սա գենաց ծառա, պատահական չի, որ վրան սա բանը կտանքի հաստոց չի, որտեղ ֆրանգը կպցրել է տանջամահ եղող Քրիստոսին, եւ ամեն մեկը այդ իր դին կրում է իր վրա, այդ ի՞նչ հավատք է, այդ ի՞նչ սեր է, որ բաներ են, աղաններ են բացել, մեկը կյանքի խոսքը, մյուսը ռեյմա է, այ քեզ բան, կյանքի խոսքը թարգմանի եբրայերեն ստացվում է ռեյմա, իրա դուպլիկատը կողքից բացել են, մենք էլ ստեղ սաղասանգրա գիտենք, էլի չգիտենք արևելան լեզուներ, աղանդներն էլ իրենց առաքելություն ունեն մեր երկրում, նու գիտես ինչ, հայ դեմ շատ դժվարա պայքարելը, հայը ինքնաբավ ուժեղա, դրա համար որ ի տարբերություն բնացած 14 հանրապետությունների ինչ պետք է անեին, սկզբից երկրաշարժ, հետո Սումգայիթ Բաքու, այդքան մարդու ոչնչացնել ու արտաքսել, հետո ատոմակայանի կանգնել, բոլոր գործարանների ամբողջ արդյունաբերության գործանում, որ 1200-ից ավել գործարան ունեինք և նախագծային գիտահետազոտական ինստիտուտ, սահմանների բլոկադա, այս բոլորը մի փունջը, ընդհանրապես մի ազգի, մի հանրապետության հանդեպ էր, ոչ մի ուրիշ տեղ չի կիրառվել, 13 սոցիալիստական երկիր կար Եվրոպայում և Ասիայում, դրանց հանդեպ չկիրառվեց, Ռումինիա էր, Բուլղարիա էր, բաներ, մեկ էլ սերբերին դեց տանջեցին, Գերմանիա էր, 15 հանրապետություն ստեղ, 28 հանրապետություններից, հա, որոնք սոցիալիստական էին և իրար հետ կապված էին, հայերի հանդեպ այդպիսի ֆոկուս արեցին, որ հույս ունեին, որ վաբշի ստեղ հայ չի մնա, մնացինք, կայացանք, ու դեռ պիտի շատանանք, եղել ենք կամ ու կլինենք։ Շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար, մեր հյուրն էր գրող հրապարակախոս թարգմանիչ Լիա Ավետիսյանը։